Անժամանակ մահը ծանր հիվանդությունից հետո կտրեց կյանքի թելը մի բարի ազնիվ մարդու։ Գագիկ Դանելյանը ծնվել է 1966 թվականին Տաուշի շրջանի Նավար գյուղում։ Միջնակարգ դպրոց ավարտելուց հետո Գագիկը ընդունվում և սովորում է Թերլեմեզյանի անվան գեղարվեստի ուսումնարանի քանդակագործության բաժին։ Ծառայում է բանակում և զորացրվելուց հետո վերադառնում է Հայաստան և շարունակում ստեղծագործել։ 1992 թվականին ամուսնանում է Իրինա Վարդանյանի հետ և կազմում ընտանիք։ Համատեղ կյանքից ունենում են երկու զավակ՝ Էդվարդը և Արմինեն։ Ինչպես շատ ու շատերը 90-ական թվականներին նա իր ընտանիքով տեղափոխվում է Միացյալ Նահանգներ։ Այստեղ շարունակում է իր ստեղծագործական կյանքը։ Նվագում է սաքսոֆոն, փորագրում է հայոց խաչքարեր և նաև լինելով շատ նման Սիլվեստր Ստալոնին, մասնակցում է մի շարք հետաքրքիր շոուների։ Իմանալով, որ Սիլվեստրի աղջիկը ծանր հիվանդ է, նա ուխտ է անում քանդակել մի խաչքար, որը նվիրվում է աղջկա առողջանալուն։ Եվ անձամբ հանդիպելով աշխարհահռչակ դերասանին Սիլվեստր Ստալոնեին, հանձնում է խաչքարը նրա աղջկան։ Ցավոք, ոչ ոք և ոչինչ չկարողացավ փրկել իրեն, Գագիկի կյանքը։ Եվ 2008 թվականի ապրիլի 13-ին ծանր հիվանդությունից հետո կտրվեց Գագիկի կյանքի թելը։ Այսօր բոլոր հարազատները խորը վիշտ են ապրում՝ կինը, Իրինան, զավակները Էդվարդը և Արմինեն, ծնողները Էդվարդ և Ալվարդ Դանելյանները, նմանապես Համլետ և Սիրիկ Վարդանյանները, նրանց են միանում համայն բարեկամներն ու ընկերները։ Դու հավերժ կապրես մեր սրտերում և հուշերում, մեր սիրելի Գագիկ Դանելյան։